Երկու շաբթի օրը նավթի միջազգային շուկայում կտրուկ անկում հարցանագրվեց նավթի գների, ինչը արդեն անդրադարձավ մի շարք երկրների տնտեսությունների վրա, այդ պետությունների թվում է նաև մեր ռազմավարական դաշնակիցները և մեր հակառակորդ պետությունը, դա է պատճառը, որ մենք չենք կարող անտարբեր լինել այդ գործընթացի հանդեպ վերաբերյալ, և այսօր կքննարկենք այդ հնարավոր հետևանքները մեզ համար փորձագետների հետ, և մենք հրավիրել ենք Հրանտ Միքայելյանին, Կովկասի ինստիտուտի վերլուծաբան, և Էդգար Էլբակյանին, ադրբեջանագետ։ Հրանտ, Ադրբեջանի պետական բյուջեն կազմվում էր, մշակվում էր հաշվի առնելով կանխատեսումը, որի համաձայն նավթի միջազգային գինը տատանվելու է բարելի համար $55 այդ հատված, այդ շրջապատում, հա, մինչդեռ երկու շաբթի օրը նավթի գինը մոտ $30-32 հա, անգամ իջավ. Ինչ է դա նշանակում Ադրբեջանի տնտեսության համար։ Բարև ձեզ, Արտյոմ ջան, Ադրբեջանի տնտեսությունը այս պահի դրությամբ իհարկե սկսում է արդեն կորուստներ կրել, և այս գինը արդեն Ադրբեջանին նպաստառու չի։ Ադրբեջանի համար մոտավորապես $40-ից սկսած գինը քիչ շատից նպաստառու է, իսկ կոմֆորտային գինը սկսում է 60-ից, բայց $30-ով արդեն Ադրբեջանը կրում է վնասներ և նվազում է նրա պաշարներ։ Այսինքն մի պարզաբանում, այսինքն 30-ը դա ինքնարժեքն է, որի դեպքում անիմաստ է դառնում արդյունահանումը։ Չէ, անիմաստ չի դառնում, ուղղակի Ադրբեջանի սոցիալական, ռազմական ծախսեր հաշվի առնելով և նաև մանաթի գնի պահպանման տեսանկյունից Ադրբեջանի համար կարևոր է, որ նավթի գինը շատ ցածր չլինի, որովհետև Ադրբեջանի տնտեսությունը շատ մեծ կախվածության մեջ է նավթից։ Իսկ եթե նավթի գինը կայուն մնա $30 վրա, ապա Ադրբեջանը մի քանի տարվա ընթացքում իր գումարային պաշարները, դոլարային պաշարների զգալի մասը արդեն կծախսի։ Այսինքն, եթե 1.5 առնվազն անգամ ավելի ցածր են լինելու նավթային եկամուտները, քան ակնկալվում էր, նշանակվում է, որ բյուջեի այդ կատարելը խնդիր կհարուցի, հա, և նույնիսկ հարցականի տակ կլինի, արդյոք կկարողանան կատարել պարտավորությունները, ճիշտ եմ հասկանում։ Իրականում Ադրբեջանի եկամուտը, ինչքան գինը իջնում, Ադրբեջանի եկամուտը իջնում ավելի արագ, այսինքն կա ինքնարժեք, կա մարժան, որը ստանում է օտարերկրի ընկերությունը, որոնք արդյունահանում են զգալի մասը նավթի, և կա արդեն օպերացիոն ծախսեր, և այդ ամեն ինչը հանելով մնում է ինչ-որ գումար, որը Ադրբեջանը պետք է վաստակի, և այդ գումարը պայմանական $20 համարենք, դրանից հետո արդեն միայն սկսում է Ադրբեջանի ստացած գումարները, և արդեն ստացվում է, որ եթե պայմանական 60-30 իջավ գինը, ապա Ադրբեջանի ստացած գումարը իջելա նույնիսկ ոչ թե 2 անգամ, այլ 3 անգամ։ Այսինքն միատ լավ պատկերացնեմ, հա, եթե հաշվի առնենք, որ հում նավթի վաճառքից ակնկալվող եկամուտը կազմում է Ադրբեջանի եկամուտի 2/3 և 90%-ը արտահանման, դա նավթն է և գազը, ուրեմն որքանով ցավոտ է լինելու այդ հարվածը Ադրբեջանի համար։ Շատ ցավոտ է լինելու և շատ հասկացա, որքա, այսինքն դա ինչ կարող է, ինչ հետևանք կարող է ունենալ։ Ինչ-որ հերանկարում մի քանի ամսվա կտրվածքով Ադրբեջանը ստիպված կլինի նորից մանաթը արժե զրկել, սա մի օրինակ։ Մյուս օրինակ, Ադրբեջանը ստիպված կլինի որոշակի շինարարական և այլ նախագծերը կասեցնել։ Մյուս, Ադրբեջանը ստիպված կլինի ներդրումներ նվազեցնել տնտեսությունում և վերջում արդեն ստիպված կլինի կամ սոցիալական ծախսերը կրճատի, կամ ռազմական ծախսերը։ Իսկ ինչ որոշում կընդունի, արդեն կտեսնենք։ Մենք հիշենք, որ վերջին մանաթի մեծ այդ կտրուկ արժեզրկումը տեղի ունեցավ 2016 թվականին, և այդ ժամանակ ադրբեջանական տնտեսության համար դա շատ ցավոտ հարված էր, հա, ինչ դասեր քաղեցին Ադրբեջանի իշխանավորները այդ ամենից, Էդգար։ Իրականում 2015-ի փետրվարին էլ մանաթի կտրուկ անկում տեղի ունեցավ, հունվար-փետրվար ամիսներին, քանի որ հարցի տնտեսագիտական կողմը, լինի դա համաշխարհային կոնտեքստով, թե ադրբեջանական գործընկերը շատ լավ ներկայացնում է, ես կփորձեմ նարատիվի փոփոխություն կատարել այս զրույցի մեջ ու ռետորական հարցադրում, այնուհետև ինքս ծավալվում այդ հարցադրման շուրջ։
Իսկ արդյոք մեզ համար կարճաժամկետ հեռանկարում նավթիգների անկումը ավելի շատ պիտի կարևորվեն ռուսական շահի տեսանկյունից, թե ադրբեջանական։ Մենք անպայման կխոսենք այդ մասին, խոստանում եմ։ Տեսեք, թվերը երբեմն խաբուսիկ են լինում, ես հիմա նաև թվային արտահայտությամբ խոսեմ, Հրանտը կհաստատի ճիշտ եմ ասում, թե ոչ։ 2008-2018 թվականներին, երբ նավթիգները նույնպես տատանումների մեջ են եղել, ընդհանուր առմամբ ադրբեջանի ռազմական բյուջեն 2008-ից համեմատած 2018 աճել է 37%-ով։ Միայն 2019-ին աճը միանիշ է եղել, շուրջ 4-6%, 2020-ին, մենք դեկտեմբեր ամսին ակտիվորեն քննարկում էինք դա, նաև մեր ներքաղաքական կոնտեքստում, 2020-ին տեսանք, որ շուրջ 20%-ով է ռազմական բյուջեն աճում, այսինքն, անշուշտ իմ պնդումը ճիշտ չի լինի, բայց ես կարող եմ պրովոկացիոն պնդում անել, որ իսկ արդյոք այդ գները կարևոր են Ադրբեջանի համար։ Իսկ միգուցե այն ֆինանսաբյուջետային կարգավորման մեխանիզմները, որ նրանք ունեն, նույն մանաթի արժեզրկումը, նույն իրենց արտաժույթի պաշարները, որ նրանք կարողանում են ճգնաժամային պահերին մտցնել տնտեսության մեջ և որոշակիորեն կայուն պահել այն, ոչ նավթային սեկտորի զարգացումը, որ 2015-ից շատ ակտիվորեն նրանք լցվել են իրականացնելու, թեպետ էլի ոչ նավթային սեկտորն էլ է կախված նավթանից եկող եկամուտներից, բայց ամեն դեպքում ինչ-որ քայլեր արվում են։ Արդյոք մենք պետք է այս մի տեսակ կենցաղային իմաստությամբ, այսպես ասած, առաջնորդվենք, որ այդ տեսակ նավթիգները ընկան Ադրբեջանի համար դավաճ է։ Ես որևէ էйֆորիայի այդպես բան չեմ տեսնում, բայց ճիշտ եմ ես հասկանում, հանրային նկալումներում է դա միշտ լինում, որ նաև տեղափոխվում է հրապարակախոսական դաշտ։ Ես հատուկ վկայակոչեցի թվեր, որոնք եթե շատ ուտրիերովեց անենք օտար բառով ասած, թվում է, թե ոչ մի ազդեցություն չեն թողնում նրանց ռազմական բյուջեի վրա և առավելևս հայ-ադրբեջանական, ուրեմն, ռազմական բալանսի վրա։ Ես էլ եմ կրկնում, դիտմամբ եմ նման պրովոկացիոն թեզ առաջ քաշում, հաշվի առնելով նաև զրուցակցիս ու պրոֆեսիոնալ կարողությունները, որ մենք փորձենք այս մի քիչ սխոլաստիկ սիլոգիստական… Ես էլ կնպաստեմ, որ ձեր միջև վանավեր ծավալը և ինչ-որ գտնենք, որտեղ դուք իրար կհակասենք, թեև գիտեմ, որ նույն դաշտում եք սովորաբար։ Այսինքն ճիշտ եմ ես հասկանում, որ քո կարծիքով այնուամենայնիվ գնի այս նավթի գնի այս կտրուկ անկումը մեծ ազդեցություն չի ունենա ադրբեջանի տնտեսության։ Հա, լավ, մի քիչ ավելի լուրջ, Հրանտը շատ ճիշտ ասես, որ կարճաժամկետ հեռանկարում տարբեր սցենարներ են հնարավոր, ադրբեջանը երկու անգամ, եթե չեմ սխալվում, եւ 15-ին եւ 16 թվականներին բյուջեի վերապլանավորում է եղել։ Տարվակեսին գները կտրուկ փոխվել են, այն ստիպված են եղել բյուջեի մասին օրենքը այս անգամ էլ կլինի, չեմ բացառում, բայց միևնույնն է, դա կարճաժամկետ հեռանկարն է, դա կոնվերտացնենք ռազմական տերմինաբանության, այսպես ասած, պլանավորման օպերատիվ մակարդակն է ընդհանրապես։ Ի վերջո, էլի շատ այսպես կենցաղային հասկանալի լեզվով ասեմ, այն ամբողջ սպառազինությունը, որ Ադրբեջանը արդեն գնել է, ի վերջո դրանք ոչ են վերանալու գների արժեզրկման արդյունքում, դրա համար իրական ռուսական ատանտեսության վիճակն է ըստ իս օպերատիվ մակարդակում Հայաստանի համար ավելի հետաքրքիր, վստահ եմ, Հրանտը դա ավելի լավ կներկայացնի։ Խոսեմ, Հրանտ, հետաքրքիր է, հա, Ռուսաստանում պետական բյուջեն կազմելիս հաշվի են առել, որ նավթիգինը կարող է $42 իջնել եւ դա նկատի ունենալով են տնտեսության այդ կանխատեսումները, հա, մշակել։ Ադրբեջանում $55 են կանխատեսում, բայց տես, Ռուսաստանում տնտեսությունը եւ ֆինանսական շուկան մասնավորապես արդեն զգում է բացասական հետևանքները տեղի ունեցող այդ անկումների, տատանումների։ Ադրբեջանում մանաթը առայժմ ամուր է եւ քիչ թե շատ կայուն։ Ինչ ես կարծում, ի՞նչն է տարբերությունը եւ ինչու է այդպես։ Ռուսական ռուբլին ներկայացված է համաշխարհային շուկաներում եւ ազատ կոնվերտացվումը, դրա համար կա այդ արևտուրը, այսինքն Ռուսաստանում այդ արևտուրը դեռ չի սկսել, երկու շաբթի ոչ աշխատանքային էր, իսկ արևմտյան շուկաներում արդեն ռուբլին արժեզրկվել է 10%-ով, ինչին հետևել է արդեն ռուբլու արժեզրկումը Ռուսաստանում։ Սա է տարբերությունը, իսկ Ադրբեջանում որևէ բորսա չկա եւ այս իմաստով իշխանությունը կառավարում այդ Ադրբեջանի մանաթի փոխարժեքը։ Ինչ վերաբերվում է տնտեսությանը, ապա նախ ասեմ, որ եթե $42-ից հաշվի առնելով են այդ բյուջեն կազմել, ուրեմն մի բան գիտեին, ավելի ճիշտ ինչքան տեսնում ենք, ուրեմն մի բան պլանավորում էին։
Եվ շատ էլ հնարավոր է, որ տարվա մեջին հենց այդքան էլ լինի կամ դրան մոտիկ։ Դա նշանակում է, որ Ռուսաստանի տնտեսությունը շատ չի տուժի այս ամենից։ Ռուսաստանի տնտեսությունը շատ չի տուժի, բայց շատ էլ չի կարողանալու աճել, գուցե աճը զրոյական լինի կամ նույնիսկ փոքր բացասական։ Բայց այնուամենայնիվ Ռուսաստանի կախվածությունը նավթից ավելի քիչ է, քան ադրբեջանական, և այս առումով Ռուսաստանը իմ կարծիքով ավելի անվտանգ է, այսինքն որևէ կոլապսի խնդիր մի քանի տարվա կտրվածքով չկա։ Էդգարի ասածը իհարկե հիմքեր ունի, հա, եթե նկատի ունենանք, որ մենք Ռուսաստանի հետ նույն տնտեսական տիրույթում ենք, նույն մաքսային դաշտում ենք, Ռուսաստանում շատերն են մտահոգված այդ տատանումներով, և հաշվի առնենք, որ 90-ական թվականներին, 2000-ականների սկզբներին, հա, երբ Ռուսաստանում տնտեսական խնդիրներ էին, Հայաստանում դա անմիջապես բացասաբար էր անդրադառնում մեր բոլորիս վրա, հա, և հաշվի առնելով մեր այնտեղ աշխատող հայրենակիցների տրանսֆերները և ընդհանրապես տնտեսական մեր կախվածությունը։ Հիմա եթե այս ռուբլու անկումը չվերականգնվի, ռուբլին իր դիրքերը չվերականգնի, ինչպես դա կազդի Հայաստանի տնտեսության վրա։ Մենք տեսնում ենք, որ ռուբլու անկումը շարունակվում է, այսինքն սկզբի տատանումը վերածվում է արդեն ավելի երկարատև նվազեցմանը, և դա իհարկե խնդրահարույց է, որովհետև արդեն մոտավորապես 1 դրամով կամ մի քիչ ավել նվազել է ռուբլու փոխարժեքը հայկական դրամի նկատմամբ։ Սա նշանակում է, որ մենք արտահանած ապրանքների դիմաց ավելի քիչ գումար կստանանք, ավելի քիչ տրանսֆերներ եւ այլն, այս էֆեկտները պարզ են։ Ստեղ մի բան պետք է ասեմ, որ մի կողմից Հայաստանը 2014-ի համեմատ եւ առավել եւս 2008-ի համեմատ ավելի պատրաստ է խնդիրներին եւ ավելի դիմադրողականություն ավելի բարձր է, քան այդ ժամանակ եղել, բայց հիմա մենք բախվում ենք երկու ճգնաժամի հետ միաժամանակ, ձեր նշված կորոնավիրուսը եւ արդեն տուրիստական ներհոսքի զրոյացում համարյա թե, եւ սա արդեն գումարած էֆեկտը ավելի լուրջ կլինի։ Էդգար, դու որքան հասկացա, մեծ ազդեցություն չես տեսնում տնտեսական առումով, հա, եւ որ Ադրբեջանի զինված ուժերը կշարունակեն ֆինանսավորվել, դա է գնահատականը, բայց այնուամենայնիվ անուղղակիորեն նման իրադարձությունները ազդում են Ադրբեջանի իշխանությունների տրամադրությունների վրա, եւ սովորաբար եւ սոցիալական տնտեսական խնդիրներ են լինում Ադրբեջանում, հանրության ուշադրությունը շեղելու լավագույն հնարավորություններից արտաքին թշնամու այդ կերպարը այդ հրահարելն է, հա, այդ խնդիրներն են։ Այդ իմաստով ինչ զարգացումներ ակնկալ են սահմանում շփման գծում, կարող են էլ ավելի ագրեսիվ դառնալ մեր հարևանները։ Ես այս հարցին միշտ պատասխանում եմ եւ այո, եւ ոչ։ Եվ դա ոչ թե քաղաքագետի հեգնանք է, ինչպես հայտնի անեկդոտում, որ բացատրել ես էլ կարող եմ, բայց չեմ հասկանում, այլ իրական ամենաադեկվատ պատասխանն է, որտեղ եւ այո, եւ ոչ։ Մենք խնդիր ունենք այս այո ու ոչի հավանականության աստիճանները չափել, այսինքն ձեր հարցը ըստ էության դրա մասին էր, փորձեմ չափել։ Այո, սկզբունքորեն դուք ճիշտ եք, առհասարակ ադրբեջանական պետության որպես մեկ միասնական օրգանիզմի քաղաքականությունը պատմականորեն ասելով, ես նկատի ունեմ, ճիշտ ասած, այս դեպքում 91 թվականից սկսած 2-3 հենաշուներով է պայմանավորված։ Մեկը նախտարցունահանումն է եւ դրանից եկող եկամուտները, դրա տրամաբանության շուրջ կառուցված պետական ավտորիտար համակարգը, երկրորդը միջկլանային պայքարը, պայմանական բառով ասած, այսինքն երկի ներսում տարբեր խմբերի միջև պայքարը հանուն իշխանության, եւ երրորդը իհարկե Ղարաբաղը։ Ղարաբաղն էլ էլի պայմանական անուն է, դրա տակ պետք է հասկանալ ամեն ինչ, հայ-ադրբեջանական հակամարտությունը, այդ ազգային ազատագրական ուրեմն էթոսը եւ այլն եւ այլն։ Հիմա իհարկե փոփոխականներից մեկը, մաթեմատիկական վիճակագրական լեզվով ասած, փոխվում է, թեպետ իմ գնահատմամբ, նաեւ ոնց հասկացա, հրանտի գնահատմամբ, մենք առայժմ այն կարճաժամկետ տեսլականի մասին կարող ենք, հեռանկարի մասին կարող ենք խոսել, այս նավթի գների անկման, և ընդունված է մեր ուրեմն հրապարակախոսական, նաև քաղաքագիտական խոսույթում ասել, որ կարող են ուշադրությունը շեղելու համար նաև փորձել
սահմանին ակտիվանալ, բայց պետք է նաև երրորդ բանը չափենք, երրորդ փոփոխականը գնահատենք, պայքարը հանուն իշխանության։ Մենք մի անգամ արդեն այս տաղավարում ձեզ հետ միասին առիթ ունեցանք հենց խորհրդարանական արտահերտ ընտրությունից հետո այդ մասին խոսել, եւ այն ժամանակ էլ բանախոսների գրեթե բոլորս հիշատակեցինք, որ ժողովրդական լեզվով ասած Ադրբեջանում խառն են։ Այսինքն այս պահին ուժերի վերադասավորում է ընթանում, ըստ որում շատ բաներ մենք այն ժամանակ էլ ընդունեցինք, որ մենք լիովին չենք կարողանում գնահատել եւ բացատրել, հիշում եք, որ նոր ընտրությունները պայմանավորում էին քաղաքական սերնդափոխության, բայց այնինչ վերջում մենք ստացանք, այդքան էլ սերնդափոխություն չէր, հիմա մենք խնդիր ունենք հասկանալու, ինչ որ միտեղ պլանը չէր աշխատել, եթե պլանը ի սկզբանե դա էր, մեզ էին ուրիշ բան հայտարարում, բայց մեծ առումով պրոցեսը մենք տեսնում ենք, որ կա պայքար իշխանության համար։ Այս կոնտեքստում անկեղծ ասած, հա, եւ նաեւ պետք է երրորդ սյանը, Բուն Ղարաբաղի այդ սյան ներսում հաշվի առնենք, թե ինչ տրամաբանությամբ է ընթանում բանակցային օրեն պրոցեսը։ Մեզ համար գրեթե աքսիոմատիկ ճշմարտություն է, որ Ադրբեջանը փորձում է սահմանին իրապես ակտիվանալ, խոսքը թաքթուկ կրակոցների մասին չէ, երբ քաղաքական խնդիր է դնում բանակցային տրամաբանությունը փոխելու, բանակցային ձևաչափը փոխելու։ 2016 թվականի ապրիլյան ադրբեջանական ավանտյուրան սա ամենացայտուն արտահայտությունն էր։ Իրենք ռազմական գործիքակազմով փորձում էին քաղաքական խնդիր լուծել, փոխել։ Հիմա այս տնտեսական պրոցեսները կնպաստեն դրան, որ այդ ցանկությունը Ալիևի մոտ առաջանա։ Ես հավանականությունը մի փոքր ասացի, այո, ոչ, հավանականությունը, որ նրանք, այսինքն այո, որ նրանք ակտիվանան, այս պահին քիչ եմ գնահատում, որովհետև ինքնին առանձին վերցրած բանակցային պրոցեսը տեղից էլ վերաձևավորման փուլի մեջ է, մասամբ հայկական կողմի նախաձեռնությամբ, մասամբ ի պատասխան դրա ադրբեջանական կողմի քայլերով է դա դրսևորվում, ուստի ինչքան էլ պարադոքսալ է թվում, այս պահին կա քաղաքական գծիկ դիվանագիտական գործիքակազմ բանակցային ձևաչափը փորձել փոխելու ադրբեջանցիների համար, հետեաբար գնալ ծայրահեղ քայլին, իսկ ռազմական գործողությունները, իսկ ասո, անգամ իրեն գերազանց եւ առաջատար համարող երկրի համար միշտ արկածախնդրություն է։ Այս պայմաններում ես կարծում եմ, որ նրանք այդ ծայրահեղ արկածախնդրական քայլին չեն գնա։ Էդգար, դու ադրբեջաներեն լավ գիտես, այդ իմաստով հնարավորությունները ավելի մեծ են հասկանալու համար, թե արդյոք այժմ Բաքվում կա խուճապ, հաշվի առնելով դոլարի գնի այդ աճի հնարավոր վտանգը իրենց համար, հա, այսօր սոցցանցերից դատելով հասկացա, որ որոշ ադրբեջանական բանկեր արգելել, այսինքն արգելել են դոլարի վաճառքը փոխանակման կետերով, որոշ տեղեր ինչ-որ սահմանափակումներ կան եւ հերթեր են գոյանում արդեն բանկերում փոխանակման կետերում, ինչպիսի տրամադրություններ են այժմ։ Ես խոճապ չեմ նկատել, որը երկու պատճառով կարող է լինել, երեք պատճառով, այն խուճապ կա, ես չեմ նկատել, բայց եթե իրապես խուճապ չկա, պատճառը երկուսը կարող է լինել։ Մեկը այն է, որ մենք արդեն ձեզ հետ հիշատակեցինք, որ վերջին տարիներին պարբերաբար այս երևույթը լինում է, նրանք իմունիտետ են ձեռք բերել այդ հասարակությունը, բնակիչները, հատկապես Բաքվում, որտեւ ի վերջո մենք հիմնականում Բաքվով ենք դատում, եթե Facebook-ի ենք մտնում, այնտեղ հիմնականում Բաքուն է։ Եվ երկրորդ պատճառը փոքր ավելի փիլիսոփայական, մարդիկ 21-րդ դարում մեր օրերում հետ ճշմարտության դարում սկսել են ամեն ինչին շատ մեծ ցինիզմով մտենալ, անգամ դեպական գրպանին է վերաբերում ցինիզմը, չէ, գրպանին, անգամ առողջության եւ ամեն կորոնավիրուսի բանն ենք տեսնում, ինչքան մեմեր, ինչքան կատակներ են տարածվում սրա շուրջ, բայց սա ստացան մահաբեր, ուրեմն հիվանդություն է, եւ նաեւ դա կարող է լինել պատճառ, այսինքն իրականում մտահոգություններ կան, բայց մարդիկ դա էլ են կատակի տալիս։ Հակալեմ հրանտ, ամսի 18-ին ՕՊԵԿ-ը գումարելու է իր հերթական նիստը եւ Ռուսաստանի էներգետիկայի նախարարը ներկայ է լինելու, ձեռնարկելու են հերթական փորձը լեզու գտնելու եւ լուծում տալու այս խնդրին։ Եթե ոչ, Goldman Sachs-ի փորձագետների կանխատեսման համաձայն նավթի գինը կարող է ընկնել մինչեւ $20։ Ինչ լուծում ես դու կանխատեսում։ Իմ կարծիքով գնի իջեցումը մինչեւ $20 ուղակի սադրանք է բյուջեային սպեկուլյանտների, եւ իրականում գինը այդ աստիճան չի իջնի, այսինքն Goldman Sachs-ը գուցե դրանով ինքը ուզում է ինչ-որ խաղալ։ Ինչ վերաբերում է Ռուսաստանին եւ ՕՊԵԿ-ի երկրներին, ստեղ երկու հանգամանք կա։ Նախ, Ռուսաստանի ՕՊԵԿ-ի կշիրը արդեն համաշխարհային շուկայում այդքան մեծ չէ, որ իրանք ամբողջությամբ կարողանան
գները որոշել, բայց այնուամենայնիվ ազդել կարող են։ Հիմա ինչպես կգնահատեն Ռուսաստանում այդ իրենց գործողությունը կամ Սաուդյան Արաբիայում, դրանից է կախված։ Այս պահի դրությամբ ես դիտելով ռուսական իշխանություններից, այդ թվում տնտեսական իշխանությունների ռեակցիայից, ես նենց տպավորություն ունեմ, որ իրանք գոհ են այդ ամեն ինչի զարգացումից և մտադիրեն շարունակեն այդ խաղը, չնայած որ ամբողջությամբ չեմ կարող վստահասել դա, բայց այնուամենայնիվ նրանց նպատակը այն է, և այստեղ նաև Սաուդյան Արաբիան իրանց հետ նույնիսկ նման նպատակ կարող է ունենալ, ամերիկյան այդ սլանցային այդ նավթի դուրս բերելը շուկայից, քանի որ այն ավելի թանկ է, քան $30. Երբ որ այն դուրս գա, գինը նորից կկայունանա $40-45 շեմի վրա, իսկ այդ ժամանակ… Այսինքն դա Սաուդյան Արաբիայի կողմից ոչ միայն հակառուսական, այլ նաև հակաամերիկյան քայլեր ինչ-որ իմաստով։ Անշուշտ, այսինքն սա ձևակերպում է որպես հակառուսական, բայց սա նաև Սաուդյան Արաբիան արդեն վաղուց այդ ամերիկյան ընկերությունների դեմ պայքարում է, որպեսզի իր դիրքը պահի շուկայում, որովհետև նրանք շատ ավելի ճկուն են այդ ընկերությունները և շատ ավելի արագ են արձագանքում նավթիկներին։ Եվ ուզում են հիմա և Ռուսաստանը և Սաուդյան Արաբիան նրանց շուկայից հանեն, չգիտեմ ինչքանով է դա հնարավոր։ Դե ուրեմն առաջարկում եմ ամսի 18-ից հետո, երբ նավթի ճակատագիրը, այսպես ասած, որոշված կլինի, վերադառնալ այս հարցին և փորձել համեմատել այսօրվա մեր խոսացածը իրականության հետ։ Հիշեցնեմ, մեր տաղավարի հյուրերն էին Հրանտ Միքայելյանը, փորձագետ, և ադրբեջանագետ Էդգար Էլբակյանը, որոնց ես շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։